Նոր տաղավարից եւ 1 տարուց եւ իմ փոքր ավելի կենսագրությամբ եթերում Մարսպետանի ժամն է, բարև ձեզ։ 1 տարի 1 ամիս մեր հաղորդաշարը եթերում է, այդ ժամանակահատվածում երկրում եւ մասնավորապես մեր մարզում տեղի են ունեցել խոշոր իրադարձություններ, պետական միջոցառումներ, նախագահական ու ազգային ժողովի տեղական ընտրություններ։ Բոլոր այս իրադարձություններից զատ մեր գլխավոր խնդիրը եղել է հեռուստադիտողին հնարավորինս բաց ու թափանցիկ ներկայացնել Մարսպետի ու Մարսպետանի աշխատակազմի աշխատանքը, մատնանշել թերություններն ու թերացումները։ Մենք կարևորել ենք նաև համայնքում կատարվող իրադարձությունները, ներկայացրել հաջողություններն ու խնդիրները։ Այդ նպատակով մեր նկարանող խմբերը հյուսիսից հարավ, արևելքից արևմուտք կտրել անցել են մարզի հաճախ անանցանելի ճանապարհներով, բքի ու կարկուտի պայմաններում, որպեսզի դուք տեղեկացված լինեք հեռավոր բնակավայրերի մարդկանց խնդիրների մասին։ Մենք կարևորել ու մշտապես ներկայացրել ենք գյուղի ու գյուղատնտեսության խնդիրները, արդյունաբերության զարգացման հեռանկարները, խոսել մարզի տնտեսական այլ ընտրանքային ճյուղի զբոսաշրջության մասին։ Մեզ համար կարևոր են եղել նաև հաջողությունները կրթության, մշակույթի, սպորտի բնագավառներում, նաև դրանց հասնելու ճանապարհին առկա խնդիրները։ Բայց ամենից շատ մեզ համար կարևոր է եղել մարդը, նրա մտորումներն ու կարծիքը, պետական ամենաբարձր պաշտոնյա, թե ճանապարհամերձ մարգագետնում անասուն արեծացնող գյուղացի։ Այս կերպ նպաստել ենք մարզային հնարավորինս լայն ու ընդհանուր տեղեկատվական դաշտի զարգացմանը։ Շնորհակալություն հայտնելով մեր ծրագրի բոլոր աջակիցներին հիշեցնենք, որ այսուհետ էլ մենք կտրելու և անցնելու ենք տասնյակ կիլոմետրեր, լինելու ենք մոտիկ ու հեռավոր բնակավայրերում, փորձելու ենք հնարավորինս բաց ու ազատ խոսել մարզի հաջողությունների ու նաև թերացումների մասին։ Ասելու և խոսելու թեմաները շատ են նաև չհասցրածը, քանի որ մենք ընդամենը 1 տարեկան և մի փոքր ավելի ենք։ Իսկ հիմա այս թողարկման գլխավոր թեմաների մասին. Առարկայական Հանրապետական Օլիմպիադայի լորեցիների բերքահավաքը, համայնքային 100 աշխատողներ եւ ավականու անդամներ կվերապատրաստվեն, որպեսզի ավելի լավ կատարեն իրենց պարտականությունները, գյուղատնտեսական վարկեր, պետական համաֆինանսավորում, լորվավիճակագրություն։ Բարեկարգվում է Ստեփան Ավանը, տնկվում են Եղևիներ, Սարատովկա եւ Նովոսելցովո հարևան համայնքներ նման ու տարբեր խնդիրներ։ Բնապահպանական խնդիրներ Ալավերդիում եւ մայիսի 1-ը Թեղուտում, մշակութային խճանկար։ Այս եւ այլ նորություններ մեր թողարկման առաջիկ կարոպեներին։ Ընթացքի մեջ են ինչպես պետական միջոցներով իրականացվող շինարարական աշխատանքները, այնպես էլ դրանց վերահսկողության ուղղությամբ արվող քայլերը։ Մարզի ղեկավարի հերթական շրջայցն այս անգամ մարզ կենտրոնում էր։ Այս տարի Վանաձորում նախկին տարիների համեմատ մեծ ուշադրություն է դարձվում բակերի բարեկարգմանը։ 4 հրատապի ծրագրի մեկնարկը Մարսպետանի կողմից դեռ անցած տարի էր տրվել, սակայն շուտ սկսված ձմեռը անհնար դարձրեց ծրագիրն ավարտին հասցնել։ Իրականացվող շինարարական աշխատանքների որակը պահպանելու նպատակով Մարսպետանը գերադասեց չշտապել։ Ծրագրում նախատեսված աշխատանքների մի մասը տեղափոխվեց այս տարի, առավել ևս, որ նախատեսված ժամկետները դրա հնարավորությունը տալիս էին։ 4 հրատապի ավարտին դեռ մի քանի ամիս կա։ Գլխավոր ծանրաբեռնված ճանապարհների վերանորոգումն իրապես հրատապ է, սակայն բակերը ևս ուշադրության կենտրոնում են։ Այս տարի արդեն 3-րդ բակը ավարտում ենք, առջևում ևս 7 բակ ունենք, որոնք առաջիկայում արագ տեմպերով կանենք ավարտեն, եւ այսպես պետք է շարունակենք, որովհետեւ քաղաքապետանի հետ խորհրդակցելուց, համագործակցելուց հետո մենք եկանք այն համոզման, որ իհարկե կենտրոնական ճանապարհները շատ կարևոր են, բայց մեզ համար կարևոր խնդիր է նաև բակերի ասֆալտապատման խնդիրը, բակերի բարեկարգելու խնդիրը, եւ ինչպես տեսնում եք, արդեն ընթացքի մեջ է, ես համոզված եմ, որ մի քանի տարվա ընթացքում Վանաձորի բակերը միգուցե կարողանանք լիարժեք բարեկարգել։ 100 միլիոն դրամ եւ մարզկենտրոնի 10 բակ բարեկարգ տեսք ունենա։ Մարզի ղեկավարն աշխատանքային այցի ընթացքում շրջում է մի քանի բակերում, այնտեղ ուր աշխատանքներն ավարտվել են կամ էլ ընթացքի մեջ են։ Մարսպետն ընդհանուր առմամբ գոհ է, պետական միջոցները նպատակին են ծառայել։ Որոշ դիտողություններ կար կապված շինարարների եւ նախագծողների հետ, հիմա կփորձեն շինարարները նախագծողների հետ Մարսպետանի քաղաքաշինության վարչության հետ համատեղ քննարկումներից կպարզեն, եւ այն փոքր դիտողությունները, որ այսօր ես նկատեցի, համոզված եմ, որ շատ կար ժամանակում կվերացնեն։ Մինչև հունիսի վերջ 4 հրատապով նախատեսված բակերի բարեկարգման եւ ասֆալտապատման աշխատանքները ավարտին կհասցվեն։ 1 տասնյակ բակերի երբեմնի քարուքան տեսքից ոչինչ չի մնա, հերթը կհասնի նաեւ մարսկենտրոնի մյուս բակերին։ Աննա Պեչենևսկայա, Հակոբ Արսենյան, Մարսպետանի ժամ։ Ավարտվել է դպրոցականների առարկայական օլիմպիադայի հանրապետական փուլը։ Լոռու մարզից հանրապետական փուլին այս տարի մասնակցել է մոտ 143 աշակերտ։ Այս պահի դրությամբ հայոց լեզու, մաթեմատիկա և քիմիա առարկաներից ունենք 3 առաջին կարգի դիպլոմ, 6 երկրորդ կարգի՝ քիմիա, հայ գրականություն, ռուսաց լեզու, հայոց եկեղեցու պատմություն առարկաներից, և 5 հատ 3 կարգի դիպլոմ՝ մաթեմատիկա, քիմիա, ֆիզիկա, աշխարհագրություն, անգլերեն առարկաներից։ Տարբեր առարկաներից կա նաև շուրջ 28 գովասանագիր։
Տարեց տարի օլիմպիադաների նկատմամբ հետաքրքրությունը մեծանում է եւ դպրոցներն արդեն իրենք են ցանկություն հայտնում մասնակցել դրանց։ Այս տարի խնդիրներ ընդհանրապես չեն ծագել, բայց իհարկե բողոքներ եղել են առարկաների առաջադրանքների ստուգման ժամանակ ոչ օբյեկտիվ ստուգման պատճառով։ Հարցը քննարկվել ու պարզաբանվել է։ Առարկայական օլիմպիադան մարզպետի ամենօրյա ուշադրության կենտրոնում է։ Հանրապետական փուլի մասնակից աշակերտներին մայրաքաղաք տեղափոխման ծախսերը հոգացել է Լոռու դպրոց հիմնադրամը։ Ես չէի ասի, թե նախորդ տարվա համեմատ մենք ավելի մեծ հաջողություններ ենք արձանագրել, որովհետև առ այսօր նախորդ տարին մնում է աննախադեպ, բայց ես նաև կցանկանայի նշել, որ այս տարվա արդյունքներից էլ մենք ամենայն դեպս այդքան դժգոհ չենք, բավականին մեծ թվով աշակերտներ տարբեր կարգի դիպլոմների են արժանացել, ես արդեն նշեցի, 28 գովասանագիր տարբեր առարկաներից ստացել են, նու հուսանք, որ հաջորդ տարի մենք կաշխատենք և ամեն ինչ կանենք, որպեսի ոչ թե այս տարվա ցուցանիշը գերազանցենք, այլ նախորդ տարվա ցուցանիշը, որովհետև նախորդ տարվա ցուցանիշը մենք մեզ համար դարձնում ենք էտալոնային, նրանից ցածր արդյունքները մենք համարում ենք ոչ այնքան հաջող մասնակցություն, իսկ ավելի բարձր արդյունքը բնականաբար կհամարվի ավելի հաջող մասնակցություն։ Մինա Սայեդյանը պատասխանել է նաև մեր թղթակցի վերջին զանգի հետ կապված հարցերին, ասել, որ օրեր առաջ այդ առիթով մարզպետ Արթուր Ալբանյանի մոտ խորհրդակցություն է եղել, որի ժամանակ մարզպետը առանձնահատուկ անդրադարձել է վերջին զանգի հետ կապված խնդիրներին։ Մինա Սայեդյանի խոսքով նախարարությունից իրենք հատուկ գրություն ունեն և մարզպետի շրջաբերականը կամ արծի բոլոր դպրոցների տնօրեններին, չհիմնավորված դրամհավաքները բացառելու վերաբերյալ։ Կրթության վարչությունը, սակայն, շրջաբերական ուղարկելով չի սահմանափակվելու, մարզի բոլոր դպրոցների հետ կապի մեջ են լինելու նման իրավիճակներից խուսափելու համար։ Մենք էլ հորդորում ենք ծնողներին նման փաստեր արձանագրվելու դեպքում տեղեկացնել նաև մեր խմբագրությանը։ Եթերում Մարզպետանի ժամն է, շարունակում ենք թողարկումը։ Այս տարվա հունիսին մարզի մոտ 100 համայնքային ղեկավարներ ու ծառայողներ, ինչպես նաև ավական ու անդամներ կանցնեն վերապատրաստման դասընթացներ։ Այն իրականացվում է Մարզպետանի տեղական ինքնակառավարման և հանրապետական գործադիր մարմինների հարցերով վարչությունը։ Վարչությունը աշխատանքներ է տանում մարզի սեփական եկամուտների հավաքագրման բարձրացման ուղղությամբ։ Համայնքի ղեկավարների հետ փորձում են պարզել, թե ինչից են կախված համայնքում սեփական եկամուտների այս կամ այն հարկատեսակների ցածր հավաքագրման պատճառները։ Դրանց արդյունքների հիման վրա կատարվում են ուսումնասիրություններ։ Վարչության բաժնի պետի խոսքով աշխատանքների արդյունքում վերջին 3 ամսվա ընթացքում համայնքներում արդեն բարձր ցուցանիշներ են արձանագրվել։ Հողի հարկի հավաքագրումը ցածր է հատկապես Տաշիրի տարածաշրջանում, խնդիրներ կան նաև բացակայ քաղաքացիների հետ կապված, նրանցից հարկերը գանձել այդպես էլ չի հաջողվում։ Համայնքի ղեկավարները միշտ մարզպետարանի հետ համագործակցելով պատրաստական են եղել, ինչպես նաև մարզպետարանի աշխատակիցները համայնքին օգնություն ցուցաբերելու հարցում։ Կա պատշաճ ծանուցման կարգ, որը դա կատարում է դատական կարգով, տվյալ հարցով մեր իրավաբանական բաժինը ցուցաբերում է իրավաբանական խորհրդատվություն, այդ խորհրդատվության հիման վրա համայնքի ղեկավարները դիմում են դատարան, ու դեռ նոր են դիմել, արդյունքների մասին հետագայում կհայտնենք։ Եթերում Մարզպետանի ժամն է և հաղորդման այս պահին համայնքային նորություններ։ Շարունակում է գյուղատնտեսական ոլորտին տրվող վարկերի տոկոսադրույքների սուբսիդավորումը պետբյուջեից, սա այս ծրագրի արդեն 5-րդ փուլն է, վարկը տրամադրվում է տարեկան 14% տոկոսադրույքով, որոշ գյուղերում սուբսիդավորվում է 6%, կան համայնքներ, որ սուբսիդավորվում են 4%։ Բոլոր տարածաշրջաններին միասին շուրջ 500 միլիոն դրամ գումարով ընդհանուր վարկ է տրամադրվել։ Նոր դիմումների ընդունումը դադարեցված է, քանի որ ծրագրի շրջանակներում եղած ֆոնդը սպառման եզրին է։ 700 անձի հատկացվել է, եւս 150 դիմում իր հերթին է սպասում։ 50 միլիոն դրամի հաստատված վարկ արդեն իսկ կա, մնացած 150-ը վերլուծության ընթացքում է։ Հավանաբար կտրամադրվեն մայիսի առաջին կիսամյակում։ ԱԳՊԱ Կրեդիտ Ագրիկոլ Բանկի Վանաձորի մասնաճյուղի կառավարիչ Այվազյանի խոսքով մարդիկ բաց չեն թողնում այս ծրագրից օգտվելու հնարավորությունը։ Ըստ նրա, տարածաշրջանի յուրահատկություններից կախված վարկի պահանջարկը և օգտագործման ուղղությունները տարբեր են, բայց հիմնականում վարկ ստանում են գարանային աշխատանքների համար, սերմացուների ձեռքբերման, որոշ դեպքերում նաև հորթերի գնման, գյուղտեխնիկայի ձեռքբերման համար։ Ընտրությունը կատարում ենք մեր չափանիշներով, բնականաբար ստուգում ենք վարկի նպատակայնությունը, շատ կարևոր է, որ դա պետք է անպայման օգտագործվի գյուղատնտեսության մեջ, որովհետև նման տոկոսադրույքով վարկերը նաև գայթակղություն է այլ ոլորտների համար, դա կլինի առևտուր, արտադրություն, թե նույնիսկ սպառման համար։ Մերժման դեպքեր
շատ քիչ է, հիմնականում դիմում են մեր հին հաճախորդները, ովքեր բազմիցս, նույնիսկ շատ-շատերի համար այցելություն տնտեսության ստուգում, մենք փորձել ենք այս տարի նույնիսկ չկիրառել, դիմումս միանգամից ընթացք ստացա եւ տրամադրվել են վարկեր։ Կարնանգալու հետ Ստեփանավան քաղաքում աշխույս Երուսաղեմը սկսվել ընդհանում է սանիտարական մաքրման եւ կանաչապատման աշխատանքներ, որը կոորդինացվում է Ստեփանավանի քաղաքապետանի կանաչապատման բաժնի կողմից։ Քաղաքի կենտրոնական հրապարակում եւ փողոցների սիզամարքերում ընթացքի մեջ են հողի փխրեցման աշխատանքները, մեծածավալ աշխատանքները ընդհանում նաեւ Դեսինի պուրակում։ Ստեփանավանը հայտնի ամառանոցային հանգստավայր է, հատկապես տարվա այս շրջանում, երբ սկսվում է եղևնիների փոշոտումը, քաղաքում հյուրընկալվում են հովեկներ հանրապետության տարբեր անկյուններից։ Քաղաքի հայտնի եղևնիների պուրակներն ավելանում են, կանաչապատման վերջին ծրագրով 1500 եղևնի է տնկվել։ Թթվածինը շատ է, լավ թթվածին է տալիս, սա բան փոշոտման համար, ամեն ինչին լավ է, էլի 4-ի կողմը նա մենք ենա Տաշկենտից բաց են կարել եղևնի ենք տեսել։ Իրականացվող այս տարվա կանաչապատման աշխատանքները նկատելի են թե Ստեփանավանցիների, թե քաղաք այցելող հյուրերի համար։ Ստեփանավանի կոմունալ տնտեսություն փակբաժնետ իրական ընկերության աշխատակիցներն ասում են, որ թեև եղևնիների խնամքն ավելի դժվար է, քան ծառատեսակներինը, սակայն քաղաքի համար ավելի նպատակահարմար է հենց այս ծառատեսակի տնկումը։ Նորատուն եղևնիները ջրվում են օրը 2 անգամ առավոտյան եւ երեկոյան։ 15 օր, 20 օր էս հենց տնկված է, բոլոր ամբողջ քաղաքում է։ Օրեկանը ջրում է։ Կուրորտային քաղաք չի մեր Ստեփանավանը, դրա մեջ տոնածառներ ենք տնկել։ Բերքատու եթե տնկենք, դժվար թե երեխեքը թողեին։ Փոխվել է նաև քաղաքի տեսքը, կանաչապատման և բարեկարգման աշխատանքները նպաստում են նաև բնակիչների ժամանակավոր զբաղվածությանը։ Այս տարի ավելի շատ մարդ է ներգրավված քաղաքի բարեկարգման և կանաչապատման աշխատանքներում։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Տաշիրի տարածաշրջանի Սարադովկա գյուղի եզրով է անցնում Երևան-Թբիլիսի մայրուղին։ Այս առումով գյուղացիները արտադրված կացնամթերքի իրացման խնդիր չունեն, սակայն նախընտրում են թեկուս պակաս գնով սակայն կաթը հանցնել Տաշիր քաղաքի կաթի վերամշակման արտադրամասերին։ Սարադովկա գյուղն ունի 75 հեկտար վարելահող, որն արդեն երկար տարիներ օգտագործվում է որպես խոթարք։ Օրեր առաջ Լոռու Մարզպետարանից ստացվել է պարարտանյութի և դիզվառելիքի գյուղի հայտագրած քանակը։ Պարարտանյութն այստեղ օգտագործվում է խոտի աճը տանելու նպատակով, բացի տնամերձողերից գյուղում ոչ մի հեկտար հող չի մշակվում։ Դե դա եկել է երևի այն դարաշրջանից, որ սովետական կարգերի ժամանակ գյուղերը բաժանել են անասնապահական և բաժանել են հացահատիկի տակ։ Մեր գյուղը ընկել է անասնապահության տակ, այսինքն մսամթերք և կաթնամթերք արտադրել։ Նախկինում 1 հեկտար խոթարքից 1 տոննա խոտ էր ստացվում։ Հիմա խոթարքները գոմախպով ու պարարտանյութով պարարտացնելուց հետո ակնկալում են ստանալ 3 տոննա խոտ։ Արտադրված կաթի մեծ մասը մթերում է Տաշիրի դուստր Մելանյա կաթի վերամշակման գործարանը։ Վերջերս նաև ծառնարաններ է տեղադրել այստեղ կաթի փչացումը բացառելու նպատակով։ Անդրանիկ Բարսեղյանը նախրապան է 15 կովե պահում, սակայն ասում է, որ անասնապահությունն էլ եկամտաբեր չէ։ Առաջ արտադրում ենք, այս են կիլոգանի ստանում են։ Հա, հետո արդեն փակեցին, այս զավոդները փակեցին, արդեն ժողովրդի գործը պատացավ։ Կաթնատվության լավ շրջանում, այսինքն մայիս ամսում, Սարատովկա և Գետավան գյուղից օրական մինչև 5 տոննա կաթ է դուրս գալիս, ամռան ամիսներին կաթի գինը նվազում է մինչև 90 դրամի, ինչը գյուղացիներին դժգոհելու առիթ է տալիս, այժմ կաթը մթերվում է 130 դրամով։ Էժանացնում են, պակասացնում են, ժիր լավ չեն, մեկ լավ չեն, մեկ լավ չեն, մի կերպ ապրում են, էլի մի կերպ, ուրիշ բան չկա։ Գյուղում այժմ 840 գլուխ խոշոր եղջերավոր անասուն կա և տարեց տարի անասունների թիվն ավելանում է։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Եվս երկու համայնքային լուր տեսաշարով։ Մեկ շաբաթ առաջ Նովոսելցովո համայնքում ուժեղկամու հետևանքով վնասվել է 6 առանձնատան տանիք։ Մեր նկարանման ժամանակով ինչպես կարողացել էր նորոգել էր տանիքը։ Անձրևների բնակարան թափանցելը բացառելու նպատակով։ Գյուղացիներն ասում են, որ փոթորիկը սկսվեց միանգամից ու շարժում էր մեկ ուղությամբ, այդ պատճառով էլ ամբողջ գյուղը չի վնասվել։ Տեղացիներն ասում են, որ այստեղ նման քամիներ հաճախ են լինում, հատկապես ձմռանը, երբ ուժեղկամիների հետևանքով փակվում են ճանապարհները, գյուղը մեկուսանում է արտաքին աշխարհից։ Իսկ գառան այս շրջանում այստեղ թե անձրևներն են շատ և թե ամպրոպներն ու քամիները։ Նովոսելցովի գյուղապետ Ռուբեն Դավոյանը հաշվարկել է քամու պատճառը վնասի չափը և ներկայացրել Լոռու Մարզպետարան։ Ջուրը բարձրանում էր օդը, հետո ես վախեցա փախատուն, մեկ էլ ինչ տենամ, որ են կողմի վրա այդ շիֆերները վերցնում խփումա հետ, վերցնում խփումա, ավել ուժեղ քամիներ լինում են, վնասներ տալիս են, ով կարումա սարքմա հետ, ով չի մնմա տենց։
Հաղպատի վանական համալիրում ելույթ ունեցավ Հոլանդիայի ժամանած կռունկ սիրողական երգչախումբը։ Երգչախումբի անդամները ֆրանսիացիներ են, հոլանդացիներ, գերմանացիներ, որոնք թեպետ հայերեն ոչ մի բառ չգիտեն, այնուամենայնիվ մեծ սիրով ու հուզմունքով են կատարում հայկական երգերը Կոմիտասի ստեղծագործությունները։ Հաղպատի վանական համալիրում հյուրերի կատարումներն ու կնդրողները հիացած են երգչախումբի կատարումներից։ Հոլանդական երգչախումբից բացի ելույթ ունեցավ նաև Հաղպատի եկեղեցու երգչախումբը Վանաձորից ժամանած կատարողներ։ Հոլանդական երգչախմբի ղեկավարն ասում է, որ այս տարի ցանկանում էին մեկնել Թուրքիա, սակայն հիմա շատ երջանիկ են, որ հայտնվել են Հաղպատում և հնամենի վանքի կամարների տակ մեծ ուզումով կատարում են հայկական երգեր։ Երգչախմբերի կատարումներից հետո եկեղեցամեր ծրապարակում ելույթ ունեցավ նաև Ալավերդու լազուր ժողկործիքների համույթը, իսկ օտարերկրացիները սիրով միացան նրանց ու հայկական պարային կատարումներով տոնին մասնակից դարձրին բազմաթիվ զբոսաշրջիկների։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից ճանաչված պահպանության տակ վերցված որպես մշակութային ժառանգություն, այդ առումով են նախընտրել Հաղպատը և իհարկե նաև ծրագրում ընդգրկեցինք Հաղպատի, Հաղպատ համայնքի դպրոցականների և եկեղեցում երգող երեխաների երգչախումբը և Վանաձորի երգչախմբից երկու երեխա, որոնք մասնակցեցին և կարծում եմ հրաշալի անցավ։ Անցնող շաբաթ օր հուս կենտրոնի նախաձեռնությամբ համայնքային անվտանգություն թեմայով Ալավերդու քաղաքապետանում տեղի ունեցավ քննարկում։ Հանդիպման նպատակն էր հանրությանն ավելի մանրամասն տեղեկացնել ACP-ի ընկերության գործունեության բնապահպանական խնդիրների հետ, քննարկել քաղաքում և շրջակա բնակավայրերում առկա առողջապահական խնդիրները։ Ալավերդի քաղաքի սոցիալ-տնտեսական զարգացումը կապված է մետալուրգիական արտադրության զարգացման հետ, որը ցավոք բնապահպանական բացասական ազդեցություն է թողնում։ ACP-ի ընկերության կողմից պետական բյուջե վճարվող բնապահպանական տուգանքներից մասնանումներ են ստանում Ալավերդի քաղաքն ու հարակից համայնքները։ Ստացված միջոցների զգալի մասն ուղղվում է համայնքներում առողջապահական և բնապահպանական խիստ կարևոր ծրագրերի իրականացմանը։ Տարիներ շարունակ իրականացվող ծրագրերին հաջորդ տարվանից Ալավերդում կգումարվի նաև այլ կարևոր առողջապահական ծրագրեր։ Բնապահպանական առողջապահական սուբյենցիաների հաշվին իրականացնելու են կանխարգելիչ բժշկական ուշ միջոցառումներ, որի նպատակն է հիվանդությունների վաղ կանխարգելումը, որն առհամեմատ հեշտացնում է բուժման ընթացքը հետագա պահպանություններից զբոսաբերելու համար։ ACP-ի ընկերության մետալուրգիական արտադրամասի ազդեցությունը պայմանավորված է արտանետումներում ծծմբային անհիդրիդի առկայությամբ։ Իրականացված աշխատանքների արդյունքում 2012 թվականի դեկտեմբերից արտանետումների ազդեցությունը Ալավերդի քաղաքի վրա նվազել է շուրջ 10 անգամ, սակայն առաջատար տեխնոլոգիաների կիրառման ուղղված աշխատանքները ընկերությունում չեն դադարեցվում։ Դեռևս 2005 թվականից սկսած շրջակա միջավայրի վրա գործարանի ազդեցության ուսումնասիրություններ են իրականացվում։ Այս ընթացքում այդ նպատակի համար հրավիրվել են մասնագետներ նաև արտերկրից։ Այդ աշխատանքները շարունակվում են։ Տեխնոմետալուրգիայի ինստիտուտ ՊԱԿ բաժնի դիրական ընկերության մասնագետների ուժերով պատրաստվել և փորձարկվել է ծծմբային անհիդրիդի կրաքարով և կրով չեզոքացման կիսաարդյունաբերական փորձակայանը, որի արդյունավետությունը կազմել է 70-ից 75%։ Արտանետվող գազերից ծծմբային անհիդրիդի կորզումն ու երկրորդային արտադրանք ստանալը խնդրի լավագույն լուծումն է, ասում են մասնագետները, իսկ ծծմբաթթվի արտադրությունը վերականգնելու դեպքում այն իրացնելու խնդիր է լինելու։ Հայաստանյան փոքր շուկայում արտադրված քանակը սպառել հնարավոր չէ, իսկ տեղափոխումը երկաթուղով կամ ավտոմեքենաներով գրեթե անհնար է, ասում է ACP-ի ընկերության տնօրենը։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում գործնականում բացակայում է ծծմբաթթվի շուկան, սպառումը գործնականում, եթե չհաշվենք մի քանի հազար տոննան, եւ մտածեք, որ Հայաստանի Հանրապետությունից հնարավոր է տասնյակ հազարավոր, այլ չեմ ասում 100 հազարավոր տոննաներ ծծմբական թթու երկաթ գծով կամ որ ավելի վատ է ավտոտրանսպորտային միջոցով Վրաստանի տարածքով ուղարկել Փոթի կամ Բաթումի նավահանգիստ, այնտեղից տանկերներով ուղարկել Լատինական Ամերիկա, դա այս պահին մեր համար ուտոպիա է։ Վալեքս խմբի ընկերության պատվերով բնապահպանության նախարարության շրջակա միջավայրի վրա ներգործություն կենտրոն համայնքային ոչ առևտրային կազմակերպության մասնագետներն Ալավերդի քաղաքում և շրջակա համայնքներում իրականացնում են մթնոլորտային մոնիտորինգ, մասնավորապես ծծմբային անհիդրիդի առկայության մասով։ Մասնագետներն էլ Ալավերդի քաղաքի բնակիչներն ներփաստում են, որ ծխատար խողովակի տեղափոխումից հետո վիճակն անհամեմատ բարելու է։
վելավել է։ Քննարկման ընթացքում Ալավերդու բժշկական կենտրոնի փոխտնօրենը ներկայացրեց քաղաքում ու հարակից համայնքներում առողջապահական իրավիճակը, նշեց, որ հիվանդների բուժման աշխատանքները կատարվում են լիարժեք, սակայն կանխարգելման առումով թերանում են։ Իսկ ընդհանուր առմամբ հայտնաբերվող հիվանդությունների մի մասը հետևանք են ոչ միայն օթային ավազանի աղտոտվածության, այլև ջրային ավազանի և ջրատար խողովակների անմխիթար վիճակի հետ։ Վանաձորից բռնած մինչև Այրում մեր տերիտորիան անարգել գոյուղու կեղտաջրերը թափում են բաց ջրապատի։ Դրա մասին ոչ մի անգամ ոչ մեկը չի, այսպես ասած, քարկոցում իշխանական արտաբերական ձեռնարկություններ, եւ դրա մասին չգիտեմ ինչու որևէ մեկը չի մտածում։ Հանդիպման արդյունքում Վալեքս Խումբ, Ալավերդու քաղաքապետան, Օրհուս կենտրոնը համատեղ աշխատանքներ կիրականացնեն համայնքային բնապահպանական անվտանգությանը նպաստող համագործակցության աշխատանքային պլանի մշակման ուղղությամբ։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարսպետարանի ժամ։ Անցնող շաբաթ հերթական անգամ նշվեց մայիսի 1-ը։ Աշխատավորների միջազգային համերաշխության երբեմնի տոնը մեծ մասսայականություն ուներ՝ պարգևատրումներ, նվերներ, որ ուղեկցվում էր Կերուխումի ավանդական միջոցառումներով, այսպես կոչված մայովկաներով։ Մայիսի 1-ը թեղուտ փակբաշնետիրական ընկերությունում աշխատանքային օր էր, սակայն 10 բանվորների համար այն նաև հաճելի անակնկալի օր էր։ Մայիսի 1-ը նշվում է որպես աշխատանքի և խաղաղության օր։ Թումանյանի տարածաշրջանում և ոչ միայն մեծ թվով գործազուրկների աշխատանքով ապահովելու խնդիրը վաղուց արդեն լուծել է թեղուտ փակբաժնետիրական ընկերությունը 2006 թվականից սկսած իր գործունեությամբ։ Մայիսի 1-ը դժվար թե այս մարդկանց ուրախությունն էր շնչեր, եթե աշխատանք չունենային։ Նախկինում մայիսի 1-ը համաժողովրդական ուրախության օր էր։ Շքերթ էր լինում, մարդիկ դուրս էին գալիս ծաղիկներով, դրոշներով իրար ողջունում էին։ Այսօր սակայն շատ բան մոռացվել է և այդ տարիներից մնացել են միայն լավագույն հուշեր։ Հիշողությունները վերադառնում են և լավագույն աշխատողները խրախուսվում։ Աշխատանքի օրվա կապակցությամբ մասնագիտական առաջադիմության համար պատվոգրերով ու դրամական պարգևով պարգևատրվեցին թեղուտ փակբաժնետիրական ընկերության 10 աշխատակիցներ։ Ավտոփականագործ Սեյրան Մադոյանը, լեռնահանքային վարչության բացահանքի լեռնային վարպետ Արմեն Խորխմազյանը, մեխմոնտաժային վարչության մեխվերանորոգման տեղամասի փականագործ նորոգող Ալբերտ Աղեկյանն ու վարպետ Արտաշես Վարդանյանը։ Վալեքս խմբի ընկերությունների նախագահ Վալերի Մեջլումյանն անձամբ շնորհավորեց լավագույններին մայիս 1-յան տոնի կապակցությամբ։ Բոլոր մեր ծրագրերը երկարատև են, կես դարից ավելի, և դա նշանակում է, որ այսօր փաստորեն հաջորդ թական քայլներ, որ մենք կատարեցինք ամրացնելով և մրցունակությունը մեր աշխատողների միջև և միաժամանակ բարձրացնելով կորպորատիվ մշակույթը մեր ընկերությունում նոր կառուցվող, որովհետև դա մի հատուկ ոչ մի օրում ծնվող ու զարգացող գաղափար է կորպորատիվ մշակույթ ունենալ։ Մարդիկ ավելի են վստահ նայում վաղվա օրանը և սեփական ուժերի։ Պատվոգրերի ու շնորհավորանքների արժանացան նաև շինարական վարչության ամրանագործ Սեյրան Ադամյանը, Հյուսն Կարեն Մարկարյանը, Վարդան Մեհրաբյանը, էլեկտրագազաեռակցող Սայադ Արաքելյանը, երեսապատող սալիկագործ Մհեր Ալիխանյանը։ Ընկերության կողմից ուշադրության ու գնահատանքի արժանացած աշխատակիցների համար սա մեծ անակնկալ էր։ Լավ զգացինք, որ գնահատվում ենք որպես լավա։ Պարտավորեցվում է ինչ-որ մի տեղ շահագրգռում է։ Պարգևատրվածների մեջ միակ իգական սեռի ներկայացուցիչը Անի Խաչիկյանն էր։ Անին արդեն 6 ամիս է աշխատում է թեղուտ փակբաժնետիրական ընկերությունում որպես կոմունալ կենցաղային ծառայության սպասուհի։ Անին գոհ է իր աշխատանքից և կարծում է, որ ընկերությունում արժանավորներ էլի կան։ Ապրում եմ թեղուտ գյուղում։ Մեծ անակնկալ էր, պարգևատրեցին ինձ և շատ շնորհակալ եմ։ Վալեքս խմբի ընկերություններն իրենց լավագույն աշխատակիցներին հիշում ու գնահատում են տարբեր առիթների ժամանակ։ Արդյունքում առաջանում է մրցակցություն, որից էլ բարձրանում է աշխատանքի արդյունավետությունը։ Արմանուշ Նիազյան, Արմեն Հովսեփյան, Մարսպետանի ժամ։ Եվ մշակութային անդրադարձը մեկ տեսաշարով։ Կոշկավոր կատուն Հովհաննես Աբելյանի անվան դրամատիկական թատրոնի բեմում է ներկայացումը բեմադրված է Պատանի հանդիսատեսի համար։ Թեև թատրոնն այսօր համապատասխան միջոցներ չունի այսպիսի ներկայացում բեմադրելու համար, սակայն կարողացել են միջոցներ հայթայթել իրագործել այն։ Հայտնի դերասանների կողքին ռեժիսոր Արամ Մխիթարյանը ներգրավել է նաև Վանաձորի թատերական ինստիտուտի ուսանողներին ու նրանց ևս փորձել մանկական ներկայացման մեջ։ Այս ներկայացումով թատրոնը մասնակցել է թատրոնի 20-րդ փառատոնին և ստացել է լավագույն ներկայացում մրցանակը։ Պիեսի հեղինակը անվանի թատերագետ Լևոն Մութաֆյանն է։ Այս հեքիաթ խաղալը դերասանի համար ավելի շատ բարդ է, քան ասենք տրագեդիան կամ կոմեդիան։ Ինձ թվում է, իմ դերասանները արդարացրին քրտնաջան աշխատանքով, հասկացան իմ ռեժիսորական լուծումները, լուծվեցին, համաձուլվեցին, ընդհանուր մի հայտարարի եկանք, ստեղծվեց ծմեց ներկայացում։
Վանաձորի Էդվարդ Գզարթմյանի անվան երաժշտական դպրոցի մեծ համերգասրահում տաղանդավոր երաժիշտ տարբեր մրցույթների դափնեկիր կանոնահար Նարեկ Կասազյանի մենահամերգներ։ Պատանի երաժիշտը հանդիսատեսի դատին ներկայացրեց հայ և համաշխարհային երգահանների ստեղծագործություններ։ Խոսք ասաց Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը, ով Նարեկի բնատուր շնորը գնահատել ու խրախուսել է դեռևս 5-ամյա մանկապարտեզի սանիկ արքավիճակում։ Ժողովրդական գործիքների նվագակցումը համերգը դարձրեց առավել հնչեղ ու գունագեղ։ Շնորհավորական ելույթով հանդես եկավ նաև քաղաքապետանի կամերային երգչախումբը։ Ամենակարևորը պատանի երաժիշտին ավելի լայն ճանապարհներ նրա համար հարթելու, ճանաչելի դարձնելու մեր քաղաքում, մեր մարզում, ավելի ճանաչելի դարձնելու, նաև սեր արտնացնելու երեխաների, պատանիների շրջանում վերազգային այդ գործիքի նվագարանի նկատմամբ, քանոն գործիքի նկատմամբ։ Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու սրահում կայացավ քաղաքապետանի կրթության և մշակույթի բաժնի պետ Գագիկ Աղաբաբյանի «Մուսաների ծառաները» գրքի շնորհանդեսը։ Գրքում ներկայացվում են Ղարաքի Լիսա, Գիրովական, Վանաձորի մշակութային կյանքում դեր ունեցած գործիչները և մշակույթի օջախները։ Գիրքը մասնագետների կողմից գնահատվել է որպես հանրագիտարանային արժեք և կարող է օգտակար լինել վանաձորյան մշակույթն ուսումնասիրող մասնագետների մտավորական շրջանակների, ինչպես նաև մշակույթով հետաքրքրվող բոլոր ընթերցողների համար։ Շնորհանդեսին ներկա են տեղական ու մարզային իշխանության ներկայացուցիչներ, արվեստի ու կրթության ոլորտի նվիրյալներ և մշակույթի մշակներ, ովքեր իրենց գործունեությամբ ու կատարած աշխատանքների տարեկությամբ հիշատակվում են գրքի էջերում։ Օրհնության և շնորհավորանքի խոսքով հանդես եկավ թեմակալ առաջնորդ գերաշնորհ Տեր Սեբու արքեպիսկոպոս Չուլթյանը։ Անցնող շաբաթ Վանաձորի երկաթուղայների ակումբում կայացավ Արմենիա մեդիա ընկերության կողմից արտադրված Գարեգին Նժդե ֆիլմի պրեմիերան։ Ֆիլմի արտադրությունը հնարավոր է դարձել նաև Ալեքս խմբի աջակցության շնորհիվ։ Ի դեպ, Վանաձորյան պրեմիերան նույնպես կայացել է Ալեքս խմբի և Լոռու Մարզպետանի աջակցության շնորհիվ։ Վանաձորի ժամանցային կենտրոնում ցուցադրվող ֆիլմի հանդիսատեսի շարքում մեծ թիվ էին կազմում հատկապես երիտասարդները։ Ոգևորությունը հենց նրանց շրջանում էր նկատվում։ Երիտասարդները ձգտել էին ներկա գտնվել ֆիլմի ցուցադրմանը, ծանոթանալ Նժդեհի կյանքի մութ և չբացահայտված էջերին, որոնց մասին երբեք չի խոսվել։ Եկել էին նաև տեսնելու և անձամբ գնահատելու ռեժիսոր Հրաչ Քեշիշյանի նկարահանած նոր ֆիլմը հայ պետական ռազմական գործիչ Գարեգին Նժդեհի մասին։ Երկար տարիների իմ թայփայած երազանքը, որ պետք է նկարահանել ֆիլմ Գարեգին Նժդեհի մասին, ի վերջո իրականացավ ու սա այն ֆիլմերի շարքին է դասվում, որը բացի դաստիարակչական լինելուց նաև շատ կարևոր է։ Սա պատմության դասագրքի պես մի բան է, պետք է լսել, կարդալ, իմանալ։ Դերասանական կազմը անքննարկելի է, ներկայիս ամենահնչեղ անունները ներգրավված են ֆիլմում։ Ֆիլմի սցենարիստն է Քրիս Մանարյանը։ Վանաձորում կայացած պրեմիերային ֆիլմի ռեժիսոր Հրաչ Քեշիշյանի հետ ներկա էին նաև դերասանական անձնակազմը՝ Խորեն Լևոնյանը, Արմենուհի Հարությունյանը, սցենարի հեղինակը, ֆիլմի տնօրեն Մուշեղ Ադամյանը և այլոք։ Դիտմանը ներկա էին նաև մարզային և քաղաքային կառավարող մարմինների ներկայացուցիչներ։ Ի դեպ, երիտասարդ Նժդեհին մարմնավորած Շանթ Հովանիսյանը Հայակ 2013 ազգային մրցանակաբաշխությանը լավագույն տղամարդ դերասան անվանակարգում հաղթող է ճանաչվել։ Ես կցանկանայի բոլոր հայերը, որ այս ֆիլմը նայեն։ Սա մեր ազգի մեզ հայ պահելու ևս մի լավ առիթ է։ Մարդիկ ավելի քիչ են կարդում, իսկ ավելի շատ են դիտում, գուցե ֆիլմ դիտելով նրանց մոտ ինչ-որ մի բան փոխվի, զարթնի նրանց արյան մեջ քնած են հայը, որը ճիշտ ներկայացված է այս ֆիլմում, և հայը հայ մնա, որտեղ էլ որ լինի, ինչ էլ որ անի։ Հայաստանից բացի այսօր մեծ ոգևորությամբ դիտվում է նաև Սփյուռքում։ Հեղինակները գոհ են նաև այն բանի համար, որ այն շատերի համար հայրենասիրության կոչ ու կանչ կլինի։ Էմմա Գրիգորյան, Լիլի Դիոլչյան, Մարզպետարանի ժամ։ Այս թողարկման մեջ այսքանը, սկսվող շաբաթվան ցուդարձի մասին կպատմենք մյուս երկուշաբթի։ Ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։